Երկիչ Մգեր Արմենիան այցելել է Հայաստանի Հանրապետության երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի կնոջ Ռիտա Սարգսյանի գերեզմանին։ Նա Instagram-ի ստորիներ էր հրապարակել, որոնց ավելացրել է Հայկոյի վերև երգը, որը սիրված երգչի մայց հետո դարձել է խորհրդանշական երգ։ Շատ ենք կարոտում բոլոր մեր ընկերներին, ովքեր մեզ հետ չեն։ Մեր բոլորի կողմից սիրված Ռիտա Ալեքսանդրովնա, հիշում, սիրում և կարոտում ենք։ Տեսանյութինքից գրել է երգիչը։ Ավելենք, որ նա և Ռիտա Սարգսյանը բավականին մտերիմ էին։ Ավելին, երգիչը նրան նվիրված երգ ունի։Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։